ընդդիմադիր լրագրողներ, այ համաշխարհային լրբեր։ Տևական ժամանակ է, ինչ սրբազան պայքարի աջակից երիտասարդները Երևանյան տարբեր փողոցներում ակցիա են իրականացնում, որտեղ քաղաքացիները անանուն կերպով կարող են արտահայտել իրենց անհամաձայնությունը Նիկոլ Փաշինյանին։ Երեկ հերթական անգամ երիտասարդներն իրականացրել են իրենց խաղաղ ակցիան, միջադեպ է տեղի ունեցել, որի ժամանակ ԿՊ-ական պատգամավոր Վահագն Ալեքսանյանի մայրը, ըստ երիտասարդների, փորձել է խոչընդոտել խաղաղ ակցիան։ Դեպքին անդրադարձել է նաև Վահագն Ալեքսանյանը, հրապարակելով տեսանյութ եւ նշելով, որ 70-անց կնոջ հետ այդպես վարվելը լկտիություն է։ 70-անց ու ձեռնափայտով քայլող կնոջ հետ այդպես վարվելը ուղղակի լկտիություն է, ինչքան ուզում է քաղաքական տարակարծություն կամ նույնիսկ թշնամանք ունենաց նրա որդու հետ։ Պարոնայք ու տիկնայք ընդդիմադիր գործիչներ, ձեր քաղաքական process-ներից ու հատկապես ինձանից ձեր փախած լինելը, որ փորձել եք այդպես տենց բան անել, հետ բերել 70-անց իմ մորը շրջափակելով ու չգիտեմ, ինչ որ վայրենի ձեր ընտանիքներում շատ բան ձեներ հանելով, ես ձեզ վստահեցնում եմ, դուք դրա քաղաքական պատասխանը ստանալու եք։ Պարզելու համար ինչպես է ամեն բան սկիզբ առել, Արնուրեյը զրուցել է ակցիայի աջակից Լիդիա Մանթաշյանի հետ։ Կեսպես եղավ, մենք կանգնած մեր ակցիան էինք իրականացնում, մարդիկ հարցնում էին ինչ է կատարվում այստեղ, մեր երեխեքը ասում են մարդկանց, բարև ձեզ, ակցիա ենք իրականացնում, չենք վստահում Նիկոլ Փաշինյանի իշխանությանը, եթե դուք էլ չեք վստահում, կարող եք մոտենալ քվեարկել։ Մոտեցավ ագրեսիվ մի կին, որը շատ ագրեսիվ էր տրամադրված, ինչ որ Ռոբերտ Քոչարյանի, Ղարաբաղի կլանի ու Սերժ Սարգսյանի անուններ էր տալիս ու շատ ագրեսիվ, ասում էր գնացեք այստեղից։ Ես մի փոքր հատված զուտ ուզեցի նկարեմ, որպեսզի ֆիքսենք, որ եթե հանկարծ այդ կինը լինի սադրիչ, մենք հետագայում ունենանք ապացույց, որ մենք որևէ վատ գործողություն չենք արել էլի իր նկատմամբ ու ամեն ձևով բոլորը փողոցից մեզ անծանոթ մարդիկ նույնիսկ գալիս փորձում էին այդ կնոջ խաղաղեցնել, ուղարկեն, ասեն գնա տուն։ Այս կինը գնաց, ձեռնափայտն ու հեռախոսը վերցրած հետ եկավ, արդեն մութ ժամի։ Մենք չգիտեինք ինքը ով է։ Ու էլի սկսեց ինչ որ անշնորհ բառապաշարով խոսել մեզ հետ, երեխեքի հետ, այնտեղ տղաներն էին փորձում պաշտպանել մեզ, մեկ էլ մի կին պատահաբար փողոցից անցնող, որ եկել քվեարկել էր, ասեց գիտեք չէ ով է այս կինը, ասեցինք չէ ով է։ Այդ կինը ասեց Վահագն Ալեքսանյանի մայրն է, նոր հասկացանք ինչ է կատարվում, թե չէ մինչև այդ մենք չգիտեինք, դրանից հետո կամերան միացրեցի, երբ որ ինքը արդեն ձեռնափայտով փորձում էր հարվածել երեխեքին, անշնորհ բառեր էր ասում ինձ, մի խոսքով այդպես։ Համացանցում կարծես թե մեղադրում են նաև սրբազան պայքարի երիտասարդներին, որ այդ պատկառելի տարիքի կնոջը փորձել են վիրավորել, քաշքշել են եւ այլն։ Այս մասին ինչ կասեք։ Տեսեք, Վահագն Ալեքսանյանը իր ուղիղ եթեր չէր, տեսանյութում երեկվա, ասում է իբր փորձել ենք ձեռքից քաշել, բերել քվեարկության։ Նման բան եղել է։ Նման բան բնականաբար չի եղել, մենք նույնիսկ այս ակցիան սկսելու ամենասկզբից հայտարարել ենք, որ մենք չենք ուզում հավաքել ինչ-որ քանակությամբ քվեաթերթիկներ, հա, մեր նպատակը դա չի։ Սա ժողովրդական անհնազանդության ցուցադրություն է։ Մենք մարդկանց հնարավորություն ենք տալիս հայտնելու իրենց անհնազանդությունը եւ նաեւ հնարավորություն ենք տալիս տեսնելու, որ տեսեք ինչքան մարդ կա, որ մտածում է ձեզ պես, այսինքն վախենալ պետք չի, եթե դուք էլ չեք վստահում, եկեք միացեք այս ամեն ինչին։ Եվ մենք ինչ որ թվականակ ապահովելու խնդիր չունենք, որովհետև քանի որ սա նաև անանուն է կատարվում, ես եթե ցանկանամ այսօր կարող եմ վերցնել 1000 հատ քվեաթերթիկ գցեմ քվեատուփի մեջ, բայց մեր նպատակը դա չի, սա քարոզչական նպատակ ունի։ Շատ մեծ քարոզչություն է այն ինչը որ անում են մեր երիտասարդները։ Ու մեկի ձեռքից բռնել զոռով բերել քվեարկության նման բան չի կարող լինել։ Չի եղել այդպիսի բան, էլի, եւ ագրեսիվ վերաբերմունք չի եղել, ուղղակի երբ որ ինքը ակնհայտ գնաց ձեռնափայտը վերցրեց եկավ, որպեսզի հարվածի ասենք մեզ, բնականաբար կողքի խանութների աշխատողներ բաներ բոլորը ու եթե դուք նայեք ուղիղ եթերը, այնտեղ ոչ թե երիտասարդներն են այդ կնոջ փորձում տանել տարածքից, այլ կողքի խանութներից մարդիկ դուրս են եկել, փորձում են հանգստացնել այս կնոջը, ասել գնաք հո տուն։
Էդ է կատարվել այդտեղ։